Սրբազան, իսկ ինչ գնահատական կտաք մերօրյա իրականությանը, երբ ազգային եւ հոգեւոր արժեքներն այսօր վտանգի տակ են հայտնվել, իսկ մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին պարբերաբար եւ միտումնավոր թիրախավորվում են։ Ձեր մտահոգությունները, ինչ վտանգներ եք տեսնում։ Վտանգները շատ մեծ են, եթե կարողանան այդ կեղծ արժեհամակարգերը իրականություն դառնան, ինչը որ արդեն արմատները գցված են եւ կարելի ասել շատ ամուր է դրանց արմատները, իրականություն եթե դարձան, մենք չենք ունենա ապագա եւ չենք ունենա մենք վաղվա մեր տեսլականը, մեր ինչպես որ մենք ցանկացել ենք տեսնենք մեր վաղվա ապագան, մեր պայծառ Հայաստանը։ Որոշ ժամանակ հետո այդ կեղծ արժեքների քողի տակ վերանալու են ազգայինը, կրոնական բոլոր բաղադրիչները եւ գալու են նոր արժեքներ, նոր արժեհամակարգ։